Ուրեմն մենք ինչ ենք անում, դարձյալ շարունակում ենք երկրորդ Կարստյան նյութերի մասին խոսել, և մենք համարեցինք դա շատ կարևոր։ Եվ երկրորդ Կարստյան հետ շատ կապված ուրիշ նյութեր էլ գան ասեցինք, մեր ելների հարությունը, և հայտնության գրքից էլ նեղության շրջանը որոշ պիտի խոսենք, որքան հնարավոր է պիտի ջոխացնենք երկրորդ Կարստյան նյութը։ Ես որոշ բաներ խոսել էի հարության գարկի մասին, և դեռ խոսելիքներ ունեմ լրացուցիչ, էլի մի քիչ պիտի խոսեմ այդ մասին։ Ուրեմն, մենք խոսեցինք առաջին բնդուղը Քրիստոս, հետո Քրիստոսինները, իր գալու ադենը, և ժամանակամիջոցը շնորհքի շրջանը անհայտ է մինչև հիմա։ Քրիստոսով եղողները դեռ չեն ամբողջացել։ Ժամանակահատվածը միջոցը շնորհքի շրջանն է։ Հետո գալիս է նեղության շրջանը, սրանց մասին բոլոր ասել էի, էլի չեմ ուզում ասեմ ժամանակ շահելու համար։ Ուրեմն մենք տեսանք առաջին բդուղը Քրիստոս, ինչ էր առաջին բդուղը, անցյալ անգամ ասեցի, որ դա մենք գտնում ենք դերոճը դոների մեջը, դա հունցքի դոնն է, երեխայրիների դոնը, որպեսի իրենց հուցքը ընդունելի լիներ, մի խուրդ սորեն, երեխայրի որա պիտանեին կանային, որ ընդունելի լիներ։ Ուրեմն Հիսուս եղավ առաջի բդուղը, ննջեցյալների առաջի բդուղը։ Ուրեմն ինչպես որ հունց կար, հունցքի դոնը կար, այնպես էլ Աստված մի հոգևոր հունցք ունի երկրի վրա կատարելիք։ Եվ որպեսի դա ընդունելի լիներ, Հիսուս որպես երեխայրի որա մի խունց խուրցորեն, ինքը առաջի բդուղը որպես ներկայացավ, առաջի բդուղը, ինքը մեզ համար մերավ, մեր մեղքերը վերցրեց, գնաց երկինք, Աստու առջև ներկայացավ, ինչպես որ քահանան երկրի վրա մի խուրցորեն այսպես երերցնում էր, որ ընդունելի լինի, հետագային հնձվելիք հունցքը դաշտը, այնպես էլ Հիսուս մտավ երկինքի սրբարանը, որպեսզի հոգևոր հունցքը ընդունելի լինի։ Առանց Հիսուսի ներկայանալու այնտեղ մեկը չի կարող այնտեղ գնալ։ Ուրեմն միակ ճամփան, ճշմարտությունը, փրկությունը Հիսուս Քրիստոսն է, բացարիք, դա մի շնորհք է Աստծո կողմից, ուրիշ ճամփա չկա։ Ուրեմն առաջին բդուղը Քրիստոս, երկրորդ հունցքը, հետո հասկակաղը, հետո որոմը, ուրեմն հաջորդականություն գոյություն ունի։ Մենք չենք կարող այս հաջորդականությունը խախտել։ Նույնպես էլ Քրիստոսի երկրորդ Կարստյան վերաբերյալ բաները իրենց հաջորդականությունը ունեն, և պետք է որ բահվի այդ հաջորդականությունը, չես կարող դեղերը փոխել, չես կարող ասել, որ մի մասը պիտի հապշտակվեն, հարություն պիտի առնեն, մի մասը պիտի մնան, չի լինի, չի ստացվի։ Եվ Բողոս Սարակյալը ասեց, ահա ձեզի մի խորհուրդ եմ զրուցում, ասում, ամենս պիտի չնընջենք, բայց ամենս պիտի փոխվենք, ամենս պիտի չնընջենք, այսինքն բոլորը չէ, որ պիտի մեռնեն, Հիսուսի եկած ժամանակ ոմանք ողջ պիտի լինեն, բայց թե մեռած, թե ննջած, թե արթուն, բոլորը պիտի փոխվեն։ Մեր ելները հարություն պիտի առնեն, մենք էլ որ ողջ լինենք այն ժամանակ, առաջ Աստված, հույսով ենք, որ ողջ կարող ենք լինել, եթե ես չլինեմ, գոնե դուք կլինեք, բայց ինձանից առաջ չեք անցնի, բոլորս էլ փոխվելու ենք, բոլորս էլ պիտի փոխվենք։ Ուրեմն առաջին բդուղը Հիսուս գնաց, պիտի գա, ժամանակը շնորհքի շրջանն է, հետո հունցքն է, հունցքը պիտի կատարվի, և հունցքը շարունակվում է մինչև հիմա, մինչև հիմա շարունակվում է, և հավատում ենք, որ շատ շուտով հունցքն էլ պիտի վերջանա։ Հունցքը վետ է վերջանա, սա կլինի առաջին հարությունը։ Մերելները հարություն կառնեն, և ողջ եղողները կփոխվեն, երկինք կբարձրան դերոջը մոտ։ Հետո գալիս է հասկակաղը։ Սա ինչ է, հասկակաղը ինչ է։ Հասկակաղը, երբ որ ցորենը հնձում են, այստեղ այնտեղ ծիրության եղած հասկեր են թափվում։ Եվ Աստված ասել էր Իսրայելի ժողովուրդին, այդ ընկած, գետին ընկած այսու այն կողմ հասկերը չհավաքեք դրանք,
դրանք կթողնեք աղքատներին, ջամփորդներին, նույնն էլ ձեր այգիները, խաղողի այգին, թե ասենք, ծայրամասերը փոքր մնացած այդպես ողկույզները բան չհավաքեք, դրանք կթողնեք աղքատներին եւ ջամփորդներին։ Ուրեմն եկեղեցին գնալուց հետո մի հասկակաղ գա։ Այս հասկակաղը գրված է Հայտության 7-րդ գլխի 14 համարի մեջ։ Ինչ է ասում այնտեղ։ Եվ դեսա, որ ասում է, Աստծո առջև մի մեծ բազմություն կար։ Եվ հրեշտակը ասեց, սրանք ովքեր են։ Եվ Օվանու Արաքյալը, որ հայտնությունը գրողն է, ասեց, չգիտեմ ով դեր, դու գիտես, սրանք ասեց մեծ նեղությունից եկողներն են։ Ուրեմն եկեղեցին գնալուց հետո մեծ նեղությունը պիտի գա, այդ մեծ նեղության շրջանին ոմանք դարձի պիտի գան, հավատքի պիտի գան, հիմար գույսերի պես եղող մարդիկը, դարձի պիտի գան, սա կլինի հասկակաղը։ Այսինքն այս ու այն կողմ ընկած այդ ծորենի հասկերի նման, հիշում եք, չի բանը Նոեմի հարսահրութը ինչ էր անում Բոսի այգի մեջը, հասկեր էր հավաքում, չէ, և Բոսը իր դղաներին պատվիրեց, որպեսի նրան չարքի լեն, որ ինքը թող հավաքի, և երբեմն այնպես թողում էլ էին։ Ուրեմն դա հասկակաղն էր, ուրեմն Աստված էլ հոգևոր հասկակաղ ունի։ Եվ մենք տեսանք մեծ բազմություն ազգերից, ժողովուրդներից, լեզուներից, սրանք Հիսուսի արյունովը փրկվեցին իրենց վկայության համար, և նեղության շրջանի ավարտին սրանք, եթե ովքեր որ գլխատվել են, հարություն պիտի առնեն, ովքեր որ փախել են այս ու այն կողմ, հապշտակվեն պիտի և պիտի միանան եկեղեցին։ Բայց նրանք եկեղեցի են, եկեղեցին չէ, եկեղեցի Աստծո ժողովուրդ է, չէ։ Նրանք եկեղեցի են, Հին Ուղտի ժողովուրդն էլ եկեղեցի են, բայց Հիսուսի հարսը մարմինը տարբեր է դա։ Ուրեմն թե Հին Ուղտի հավատացյալները և թե նեղության շրջանի հավատացյալները, նրանք հարսը չեն, Հիսուսի մարմինը չեն նրանք։ Հին Ուղտի հավատացյալները, որոնք եկեղեցի հետ առաջին հարության պիտի մասնակցեն նրանք, նրանք հարսի Փեսայի բարեկամներն են։ Հովհաննես Մկրտիչը ասեց, այն որ հարսը ունի, նա է Փեսան, ես Փեսայի բարեկամն եմ։ Հովհաննես Մկրտիչը Փեսայի բարեկամն է, Հին Ուղտի բոլոր փրկվածները Փեսայի բարեկամն են, և պիտի մասնակցեն երկնային հարսանիքին, հարսի հարսանիքին։ Նույնպես էլ նեղության շրջանի հասկակաղը, փրկվողները, սրանք պիտի միանան, բայց սրանք էլ հարսի բարեկամներն են, պրայսմենտներ են, հարսի բարեկամներ են, կանչված են երկնային խնջունքին մասնակցելու համար։ Գիտեք այն արագը, որ թագավոր մի մարդ իր որդու համար հարսանիք արեց և կանչեց, այդ հարսանիքն է, որ այդտեղ շատ մեծ ճոխությամբ պիտի կատարվի։ Դրանից հետո հասկակաղն էլ գնաց, մնաց որոմը, որոմը մնաց, և Հովհաննես Մկրտիչը ասեց, ես ձեզի ջրով եմ մկրտում, բայց ինձանից հետո մեկը պիտի գա, որ ձեզ հոգվող սրբով պիտի մկրտի, որի հեծանոցը իր ձեռքն է, ինքը գալը պիտի գողի, ծորենը իր ամբարը պիտի հավաքի, և հարտը չմարող գրագով պիտի այրի, հարտը չմարող գրագով պիտի այրի։ Ուրեմն տեսնում ենք, որոշ պատկերացում մենք ունեցանք արդեն, որ հերթականություն գոյություն ունի, բայց այստեղ մի կարևոր ուրիշ բան էլ գա, ուզում եմ դրա մասին խոսել։ Ուրեմն առաջին հարությունը տեսանք, եկեղեցին ապշտակվեց, սա երկրորդ հարությունն է, որոմը, որոնք դատվելուց հետո պիտի գնան ձգձումքով առած կրակի լիճը, վերջի դատաստանը։ Այստեղ մի ուրիշ բան էլ գա, Հովհաննու Արաքյալը գրում է 5-րդ գլուխ 28-29 համարների մեջ, և ինչ է ասում։ Այսօր վրա մի զարմանակ, վասնզի ժամանակ պիտի գա, որ բոլոր գերեզմանները պիտի բացվեն, և ննջեցյալները պիտի
անոր ձայնը պիտի լսեն եւ նրանք որ նրա ձայնը կլսեն գերեզմաններից դուրս պիտի գան։ Ոմանք բարի գործեր են, նրանք որ բարի գործեր են, ցանկի առության համար եւ նրանք որ չար են գործել, դատաբարդության առության համար։ Ուրեմն ժամանակ պիտի գա նրանք որ Աստծո որդի ձայնը կլսեն եւ ովքեր որ լսեն, եթե ականջ ունենան լսելու, գերեզմաններից դուրս պիտի գան։ Ոմանք հավիտենական ցանկի համար, ոմանք էլ հավիտենական դատաբարդության համար։ Բա դեսար եղբեր, դու ասում ես, որ առանձին բաներ կան, չէ՞։ Բա ես ո՞նց եղավ։ Երկուսը միասին ելան, այս կարդացողները, շատերը այս տպավորությունն են ստանում, իբրև թե միադեղ արդարներն էլ, մեղավորներն էլ, միադեղ պիտի հարություն առնեն եւ պիտի բարձրանան ջերմակատորի արջև եւ պիտի դատեն, բայց ցավոք սրտի այդպես չի։ Այդպես կարձողները սխալվում են։ Եվ այդպես կարձողները դիսական եկեղեցիներն են։ Եվ ուրիշ եկեղեցիներ էլ կան, որոնք դիսական չեն, այդպես են կարծում, եւ ինչ պիտի լինի դրանից հետո, նրանք պիտի գնան ջերմագատորի արջևը իրենց գործերի համար պիտի դատվեն։ Բայց այդպես չի, եղբայրներ, քույրեր, տեսեք։ Տեսեք։ Նրանք որ գալսեն Աստծո որդու ձայնը, դուրս պիտի գան, նրանք որ բարի են գործել եւ նրանք որ անոնքալ որ չար գործեր են դատաբարդության հարության համար, բայց այս երկուսի միջև 1000 դարվա միջոց կա, 1000 ամյան կա, 1000 ամյան։ Մյուս մերելները չաբրեցան, մինչև 1000 տարին լրացավ։ Մյուս մերելները հարություն չարան դատվելու համար։ Նրանք մնացին 1000 տարի հետո։ Ուրեմն ոմանք դատաբարդվեցին, հարություն արան հավիտենական ցանկի համար, եւ ոմանք էլ, որոնք չար էին գործել դատաբարդության հարության համար, երկու հարությունների միջև ժամանակահատվածը 1000 տարի է։ Նույն բանը Պողոս Արաքյալն էլ է ասում, ասում է հրեաներին, հույս ուրիմ առ Աստված, ինչպես ասոնքալ հրեաները ակնկալություն ունին, թե մերելներու հարություն պիտի լա, թե արդարներուն եւ թե 1000 տարի հետո մեղավորներուն։ Տեսնում եք։ Ուրեմն Աստծո խոսքը հենց մեզ միանգամից չպետք է առնել եւ վարտավետություն չինել։ Շատ բաներ կան, պետք է լավ քննել, լավ ուսումնասիրել, ճիշտը իմանալ, ճիշտը սովորել։ Շատ կարևոր է դա։ Այ վերևը երեք օրինակներ կան։ Ես չեմ ուզում երկար խոսել ժամանակ շահելու համար։ Այս մի օրինակ ասեմ, Եբրայցի 11-ը։ Գիները իրենց մերելները ընդունեցին, հարություն առած։ Ոմանք չարչարվեցին եւ չընդունեցին ազատությունը, որպեսի լավագույն հարության հասնեն։ Լավագույն հարություն։ Ուրեմն ընդհանուր հարության մեջից լավագույն մի հարություն կա, եւ այդ լավագույն հարությունը առաջին հարությունն է, առաջին հարությունը։ Իսկ վերջինը երկրորդ հարությունն է, դատաբարդության հարությունն է։ Եվ մարդիկ չարչարվեցին, ինչպես օրինակի համար Սետրակ Միսակ Աբեդնակովը Նաբուկոդոնոսորը ասեց, եթե երկրպագես ինձ, իմ արձանից ազատ եք, եթե ոչ, գրագի ընոցը պիտի նետվեք։ Եվ նրանք ասեցին, մենք միայն մեր Տեր Աստվածը կբաշտենք։ Եվ ինչ եղավ, չընդունեցին ազատությունը, կսվեցին գրագի հնոցի մեջը, բայց տեսանք 3 հոգի էին եւ 4-րդը հայտնվեց այնտեղ առանց այրվելու դուրս եկան։ Բայց նրանք եթե այրվեին էլ, նրանք այրվելու համար նետվեցին այնտեղ, հույս ունեին, որ մի օր լավագույն հարություն պիտի լինի։ Այդ լավագույն հարության համար իրենց կյանքը չսիրեցին իրենք։ Ուրեմն դեսնում ենք տարբեր են սրանք։ Հետո մի շատ կարևոր բան էլ կա այստեղ, հարմար եմ գտնում, որ այլ ասեմ։
Անոնք որ բարի գործեր են ցանկի առության համար եւ նրանք որ չար գործեր են ուրեմն բարի գործել չար գործել չհասկացանք հիմա մարդը հավատքով է փրկվում թե գործերով բոլորս էլ գիտենք չէ Նրանք որ բարի են գործել, բարի գործերով մեկը չի փրկվել միջև հիմա, չի էլ կարող փրկվել։ Որովհետև մեր արմատը չար է։ Մենք Աթամի բնություն ունենք, Աթամի արյուն ունենք։ Եվ ինչպես որ Աստված ասեց սկզբեն ծննդոց գրքից, ամենը իր տեսակի պես, ամեն խոդը, ձարը իր տեսակի պես իր մեջ սերը սերմը պետք է որ ունենա։ Բարի ձարը բարի բդուղ գտա, չար ձարը չար բդուղ գտա։ Փուշերից խաղող չես կարող քաղել, ասեց Հիսուս։ Դուք որ չար եք, ասեց, ինչպես կարող եք բարի բան անել։ Ուրեմն մարդը բնությամբ չար է, իր գործն էլ չար է։ Ինչու՞ մար Աստված Գայենի ընդրան չընդունեց, որտեվ անիդյալ երկրի բդուղը բերավ։ Մարդը անիդյալ է, բնությամբ ինքը չար է։ Եվ չի կարող մի լավ բան արդադրել, հետևաբար անընդունելի է, Աստված չի կարող մեղավոր մարդու ձեռքից մի բան ընդունել։ Մարդը պետք է որ փոխվի։ Ինքը, որ մեծ չար ձար, պետք է բադվաստվի մի հատ լավ ձարի վրա։ Մենք հեթանոսներս չար բդուղ էինք մենք մեր այդպես, որ մեզ ծիտենի ձար չար էինք մենք։ Մենք պատվաստվեցինք բարի ձիտենիի վրա, որ է Քրիստոս։ Այ Հիսուս դա էր ուզում բացատրի հրյաներին ու չէին հասկանում։ Նրանք դեռ փորձում էին օրենքը բայելով, գործերով փրկվել։ Բայց Հիսուս ասում էր, որ դուք պետք է փոխվեք։ Նրանք ասում էին, որ Երանի Փարիսեցիներին նրանք արդար են։ Եվ Հիսուս ասում էր, ձեր արդարությունը ավելի պետք է լինի։ Եվ ավելի արդարությունը Հիսուս Քրիստոսն էր, որ չիմացան իրենք։ Ուրեմն մենք սովորում ենք, որ բարի գործերով մեկը չի փրկվել։ Մարդը բարի գործելու համար իր կյանքը պիտի փոխվի։ Բարի կյանք պիտի ունենա ինքը, Քրիստոսը ունենալու է մեջը։ Հիսուսից կյանք պիտի առնի, ինքը պիտի փոխվի ամբողջությամբ, որպեսզի ինքը Աստծո համար բդուղ վերող լինի։ Ուրիշ ճամփա չկա։ Գարձվում շատ հասկանալի է եւ վստահ եմ, որ դուք գիտեք այդ բոլորը։ Եվ դրա համար էլ Աստված ողորմնի ձեզի։ Ուրեմն այդ երկար բառակ չեմ ուզում խոսել դրա մասին, բայց ուզում եմ շարունակել այս պատկերը մի տերվի այստեղ։ Ուրեմն դեսանք, որ ոմանք ինչ ասեցին, ոմանք ասեցին, որ բոլոր եկեղեցին չի պիտի հապշտակվի։ Ոմանք պիտի հապշտակվեն, մի մասը պիտի մնան, նեղության շրջանը պիտի անցնեն, եւ եկեղեցին, այսինքն Հիսուսի մարմինը գդոր-գդոր արին։ Դրա մասին խոսեցինք, ել չեմ ուզում խոսել այդ մասին, բայց մենք իմանանք, Քրիստոսի մարմինը մեկ մարմին է, եկեղեցին մեկ մարմին է։ Մենք ամենս ալ մեկ հոգիով կամ մեկ հոգիի մեջ մեկ մարմին լինելու համար մգրդվեցինք։ Առաջին Կորինթացիս 12:13-ն է, մենք մեկ հոգիի մեջ մեկ մարմին լինելու մգրդվեցինք։ Մի քիչ առաջ հիշեցի, որ Հիսուս ինքը պիտի մգրդեր հոգով սրբով։ Ուրեմն մգրդողը, որպես մեկ մարմին եկեղեցին, դա Սուրբ Հոգին չի, Քրիստոս ինքն է։ Սուրբ Հոգին հանդիսանում է, որի մեջ պիտի մգրդվի եկեղեցին, հանդիսանում է մթնոլորտը, միջավայրը, կամ որպես ջուրը, որի մեջ Հիսուս պիտի մգրդի եկեղեցին։ Մգրդել, կամ ուրիշ հոմանիշով ասենք, մխրջել։ Մգրդել, մխրջել, թաղել, թաթաղել, նույն իմաստը ունի։ Հիսուս մեզի Սուրբ Հոգիի մեջ մխրջեց, թաթախեց, մգրդեց մեզի մեկ մարմին լինելու համար։ Մենք ամենս մեկ հոգիով մեկ մարմին լինելու մգրդվեցինք։ Եվ մենք չենք կարող Հիսուսի մեկ մարմինը գդոր-գդոր անել։ Թույլ տալով, որ մի մասը մնա գերեզմանը, մյուս մասը առություն առնի գնա։
Մի մասը հապշտակվի, մի մասը մնա երկրի վրա, նեղության շրջանի մեջից անցնի։ Չի լինի, չի ստացվի դա, սխալ է, սխալ է։ Ոմանք էլ ասում են, բոլոր եկեղեցին նեղության շրջանը պիտի անցնի։ Եթե այդպես լինի, Հիսուս ասեց, որ դուք որդվոմ մարդու գալու օրը չգիտեք, արդու մնացեք, սպասեք, չգիտեք ձեր դերը երբ կգա։ Եթե այդպես լիներ, մենք փոխանանք մեր դերոջը սպասելու, մենք պիտի սպասեինք մեծ նեղության։ Բայց դա Քրիստոսի սովորածրածին հագարակ պիտի լիներ, այդպես չի։ Ուրեմն մեծ նեղությունը հավատացյալների համար չի։ Մեծ նեղության շրջանը եկեղեցին կատարելագործելու համար չէ։ Արդեն դարեր շարունակ եկեղեցին հալածվել է։ Մեծ նեղությունը հրեական շրջան է։ Հրեաների դատաստանն է։ Ամենևին կապ չունի եկեղեցի հետ։ Եվ Աստված, Աստծո ծրագիրը այն է, որ եկեղեցին մեծ նեղության շրջանից դուրս հանի։ Եվ Ֆիլադելֆիայի եկեղեցիի մեջ գրված է. Քանի որ դու իմ խոսքիս համար համբերեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ այն օրը, այն մեծ փորձության օրը, որ պատրաստ է երկրի բնակիչների վրա գալ։ Պիտի գա երկրի բնակիչների վրա մեծ փորձությունը, բայց եկեղեցին դուրս պիտի անի Աստված։ Նախկա մեծ նեղությունը սկսելը, եկեղեցին պիտի ամբողջ հավատացյալները, նրանք, որ Քրիստոսով վերստին ծնունդ ունեն, պիտի հափշտակվեն երկինք։ Այն օրը օդի մեջ լեցում պիտի լինի, հափշտակվող, մերելներից հարություն առնող, երևի գնալու ժամանակ մեր ննջեցյալ հարազատներին էլ պիտի տեսնենք օդի մեջից, գնում ենք վերև։ Ուրեմն հարթության գրքի մասին որոշ խոսենք, հարթության գիրքը գրված է ըստ ժամանակագրության։ Ուրեմն սա հարթության գիրքն է, որը իր մեջ պարունակում է նեղության շրջանը, ամբողջությամբ։ Այդ որ ասում ենք նեղության շրջանը 7 տարի եւ այլն, այս պատկերն է։ Սա ընդհանուր հայտնության գիրքն է։ Մի քիչ խոսանք դրա մասին։ Նախ, մինչև դա խոսելը, նախագիրելիքներ կան այդ մասին։ Եթե ուզեք, հետո վերջում գիտակ կնկարեք, ուրիշ էլ կա այստեղ, մենակ դա չի։ Ուրեմն նախագիտելիքները ինչ են, գրված է, որ մայ եղբար նոր գարտած, հովաննու հայտնություն, մեր նախկին նավադացյալ հայրերը մի քիչ շտաբել են, վրազել են վերնագիրը գրելու, բայց վերնագիրը սխալ է, այդպես չի լինի։ Հայտնությունը ոչ թե հովաննուն է, հայտնությունը Հիսուս Քրիստոսինն է։ Դա Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, որին Աստված տվավ, որպեսզի ինքը իր ձարաներին, մարգարիներին հայտնի, ինչ որ պիտի լինի, այդպես կարդաց եղբայրը։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը զոր Աստված անոր տվավ իր ձարաներուն ցուցնելու, ինչ որ շուտով պետք է լա, եւ իր հրեշտակին ձեռքով հրգեց Հովհաննես սարային իմացնելու, ինքը գրագիրն է, եւ ասեց, նա գրեց։ Ուրեմն, հայտնություն ինչ է նշանակում հայտնություն։ Մի բանը, որ ծածկված էր, հայտնվեց։ Մի բանը, որ մութ էր, անհայտ էր, լույսի տակ եկավ, հայտնվեց։ Ըստ բնագրի հունարենը Ապոկալիպսիս։ Ապոկալիպսիս նշանակում է Քողազերծանել, քողազերծ, ընվելանել։ Ինչպես որ օրինակի համար ասենք, նկարիչը մի նկար է նկարում, կամ քանդակագործը մի քանդակ արձան է ստեղծագործում, և գդավով ծածկում են մինչև բացման օրը, և մարդիկ չգիտեն, ինչ է քանդակված, ինչ է նկարված, երբ գալիս է բացման օրը, քողազերծ են անում այդ
կդավը հանում են վրայից, լինում է քողազերծ, տակի պատկերը երևում է այդնեն, հայտնի է լինում, revelation, ուրեմ այդ է, բամը որ ծածկված էր, դարեր շարունակ, նախքին մարդիկ չգիտեին, և դա հայտնվեց, հայտնությունը, որ ասված բաներ ունի ասելու իր ժողովուրդին, ուրեմն, ուրիշ մի բան էլ գա, մենք տեսնում ենք այս հայտնության գիրքը, որ այս պատկերով ենք ներկայացնում, երեք մասի է բաժանված, երեք մասի, մինչև այստեղ մեկ մասը, այստեղից էլ մինչև այստեղ մեկ մասը և հաջորդը մի ուրիշ մասը, երեք մասից է բաղկացած, և սրանք չես կարող խառնել, եթե որև է մեկին դեղափոխես դու այստեղ, արդեն խանգարեցիր, պազելը չի ստացվի։ Ճշմարտության խոսքը շիդակ բացադրած չես լինի։ Ուրեմն ճիշտը պետք է անես, որտև եթե ճիշտը չանես, կու մտքիդ մեջ էլ շփոթություն կարող չանա, վերջնական մի գիտելիք չես կարող ունենալ։ Ուրեմն առաջի գլխից մինչև երեք գլուխը, այստեղ ներկայացված է եկեղեցին, այստեղից միջև այստեղ, եկեղեցին է, երկրորդ և երրորդ գլուխները, առաջին գլուխի մեջը Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, որ երևաց ինքը, նրա ասվածային գերբարանքը երևաց, արևի վես փայլում էր, ոտքերը ոսկե բղինցի նման և այլն, իր ջոխությամբ, և ինքը ոսկե աշտանակների մեջ էր շրջում, աշտանակները, որոնք լույսը բաղում են իր վրա, և այս աշտանակները խորհրդանշում են յոթ եկեղեցիները, և այդ աշտանակները, որոնք խորհրդանշում են յոթ եկեղեցիները, իրենց վրա լապտերը չկա, լույսը չկա, հենարանը գա, բայց վրայի լամբը չկա, որի մեջ ձետ են դնում և բադրույքը վարվում է լուսավորելու համար։ Ու երբ նայում է եկեղեցին, տեսնում է, որ նրանք լույս չունեն։ Այ մենք տեսնում ենք եկեղեցիի պատմությունը, Պերգամոնի շրջանից հետո, մոտ հազար դարի, եկեղեցին խավարի միջոցով անցավ, մարդիկ ավետարան չունեին գարտալու, Աստծո խոսքը չգար, Աստծո խոսքը դվող չգար, միայն փարաջա հակնողներն էին գարտում գիրքը, այն էլ ոչ բոլորը գիտեին լրիվ, գղերական դասակարգը, և ժողովուրդը խավարի մեջ խարխապում էր, և ամեն տեսակի մարդկային սուտ ու բուտ կրոնքներ լծերի մեջը, հնարովի, ազգային սովորությունները և այլն, մի խոսքով եսպես, շիլապլավ։ Եվ երբ որ ասում ենք աշտանակի վրա լույս չգա, իրոք այդպես է։ Ուրեմ առաջի գլուխի մեջ Քրիստոս հայտնվեց, և հետո աշտանակների հետևը մեկը դեսա ասեց, բորդվո մարդո նման, և ասեց, մի վախեցիր, ես նա եմ, որ մերա, և ահա գենթանի եմ հավիդյանը Սավիդենից, ես ունեմ մահվան և դժողքի բանալիները, ուրեմն, գրե ինչ-որ գտեսնես, ինչ-որ գա և ինչ-որ պիտի լինի։ Առաջին գլխի 19 համարն է, գրե ինչ-որ գտեսնես, զայն որ գա, ու զայն, որ ետ կպիտի է լա, զայն, որ գա, ինչը գար այդ ժամանակ, Հովանու առաքյալը, որ գրեց, գրելու ժամանակ ինչը գար, յոթ եկեղեցիները գային, այս յոթ եկեղեցիները նրանց տրված պատկամը, սրանք փոքր ասյո այդ թերագզին, հիմա Թուրքիան որտեղը այդտեղ, այնտեղ այդ յոթ եկեղեցիները արդեն գային այդ քաղաքները, որոնք էին Եփեսոսը, Զմյուրնիան, հետո Պերգամոնը, Թիվադիրը,
Սարդիգեն, Ֆիլադելֆիան եւ Լաոդիկայի եկեղեցիները, այդ քաղաքներում եկեղեցիները գային, բայց այս եկեղեցիները խորհրդանշական էին իրենք, մարգարեական էին, որոնք ներկայացնում էին եկեղեցի գալիք ամբողջ աբական, թե ինչպիսին պիտի լիներ եկեղեցին։ Այ ուրիշ անգամ ասել եմ ես, ինչպես Աստված երեք կարգի ժողովուրդ ունի՝ հրեաները, ազգերը, հեթանոսները եւ եկեղեցին։ Եվ հայտության գիրքը գրված է երեք այդ կարգի ժողովուրդի համար՝ հրեաներին, հեթանոսներին եւ եկեղեցին։ Այս երեք կարգի ժողովուրդի մարգարեական աբական արդեն գասով կրկի մեջը։ Նրանց աբական խորհրդանշող բոլոր բաները դվյալները գան, որոնք ցույց են տալիս, թե նրանք աբակային ինչպիսին պիտի լինեն, նրանց բնութագիրը ինչպիսին պիտի լինի։ Այ եկեղեցի աբական, մարգարեական աբական գրված է հայտության գրքի 2 եւ 3 գլուխների մեջը, այս 7 եկեղեցիների։ Նրանց մասին խոսված բոլոր բաները ցույց են տալիս, թե աբակային ինչպիսին պիտի լիներ այդ եկեղեցիները։ Օրինակ, համար ասենք Լավոդիկեի եկեղեցի համար ինչ ասեց։ Ոչ թե քեզ ոչ բարես, գաղջ ես, քեզ բերնես դուրս փսխելու վրա եմ։ Դու ասում ես հարուստ եմ, մեծա, բանի գարոտ չեմ եւ այլն։ Բայց եկեղեցիի դերը ասում է, որ դու գույր ես, մերկ ես, աղքատ ես։ Եվ ինքը եկեղեցիից դուրս է։ Եկեղեցին բաշտամունք է անում, բայց եկեղեցիի դերը եկեղեցիից դուրս է։ Ահա ես կանգնած եմ դուրսը եւ դուրը թագում եմ։ Մերժված Քրիստոսը, հրեաները մերժեցին, ազգերը մերժեցին, եկեղեցին էլ մերժեց, եւ ինքը դուրս է գայնած հադուկ մարդկանց սրտի դուրն է զարգում, որոնք գտնվում են այդ եկեղեցիի մեջը։ Անվանական եկեղեցիի մեջը իրական եկեղեցին էլ կա։ Ես ձեզի անցյալ անգամ ասեցի, տեսանելի եկեղեցիի մեջ անտեսանելի եկեղեցի կա, որոնք հոգիի ծնունդ ունեն։ Նրանց ականջները բաց է, նրանք կլսեն նա Տերոջի խոսքը եւ անվանական եկեղեցիի մեջից, պաշտոնական եկեղեցիի մեջից դուրս կգան։ Ուրեմն առաջին Տերոջի հայտնությունն է, երկրորդ եւ երրորդ գլուխների մեջ գրված է 7 եկեղեցիների մասին։ Այնտեղ Եփեսոսի եկեղեցին։ Մի քիչ խոսեմ, չէ՞, խոսեմ։ Դե չխոսեմ։ Խոսեմ։ Եփեսոսի եկեղեցին, շատ չեմ ուզում ընդարձակեմ, բայց եթե մենք չկարողանանք հասնել, մտողնենք ուրիշ ժամանակվա։ Եփեսոսի եկեղեցին առաջին շրջանի եկեղեցին էր։ Լավ էր, հետո ինչ եղավ, դերը ասեց, որ քու առաջվան սերը թողեցիր։ Եփեսը, Եփեսոս անգնել է նշանակում, ինքը հետ ընկավ, այսինքն հոգևոր կյանքից մի քիչ ընկավ եկեղեցին։ Բայց եկեղեցիի դերը ասեց, որ բայց մի բան ունես, այդ մի բանը հավանեց դերը, մի բան ունես, որ Նիկողայոսյանց վարդապետությունը դու մերժում ես, որոնց ես էլ եմ մերժում, ես էլ չեմ սիրում։ Ուրեմն ի՞նչ էր Նիկոլայոսյանց վարդապետությունը, երբ որ առաքյալները 7 հոգիներ ընդրեցին սարգավակ, այնտեղ սարգավակներից մեկն էլ Նիկողայոս անունը ուներ, բայց այդ Նիկողայոսը այս Նիկոլայոսի հետ որևէ կապ չունի, ոմանք կարծում են, որ նրա մի վարդապետությունն է, բայց կապ չունի ամենևին, թե միգուցե այդ խոսած ժամանակը, որ հայտնությունը գրվեց 95 այդ թվերին կամ 96 թվերին, չգիտեմ, այդ թվերին գրվեց, միգուցե այդ մարդը մեռած էր արդեն, չկար էլ։
բայց ինչ է որ Նիկողոսյանց վարդապետությունը մերժեց Եփեսոսի շրջանին, եկեղեցին մերժեց, Նիկոլաոս, Նիկողայոս ենք մենք կարդում, չէ, այդ ըղն առաջ մենք ղչուն էինք, չէ, լ էինք ասում, Ղազարոսին Լազարոս էինք ասում, չէ, հետո մեր գրականության մեջ ղն էլ մտցվեց, Նիկոլաոսյան վարդապետությունը ինչ էր, այս Նիկոլաոս բարը հունարեն երկու բարից է կազմված, երկու բարեր կան, Նիկո և Լաո։ Նիկո նշանակում է դիրել, իշխել, Նիկո։ Լաոս նշանակում է հասարակ ժողովուրդ, ռամիկ ժողովուրդ, այդ է նշանակում։ Ուրեմ Նիկոլաոս նշանակում է հասարակ ժողովրդի վրա իշխել և դիրել, այդ է նշանակում, և եկեղեցիի մեջ այդ վարդապետությունը, որ գար Նիկոլաոսյան, մի խումբ մարդիկ էին դուրս եկել Եփեսոսի շրջանին, և ուզում էին 5 դագարանի քահանայական սիստեմը հոգևորացնել, որ քրիստոնեությունը, որ մաքուր ջանք է, ուզում էին կրոն դարձնել, ծիսականացնել, և հատուկ մարդիկ ընդրել, բաշտոններ դալ, և նրանց հատուկ շորեր հակցնել, որպեսի նրանք հասարակ ժողովրդից տարբերվեին, և նրանց վրա իշխեին ու դիրեին, այդ էին ուզում անել, և այդ բանը մենք գիտենք ինչ է, չէ, չգիտենք ինչ է, ծիսականությունը, կրոնը, քրիստոնեությունը կրոն չի, ուզում էին ձեզի վերածել, սատանայական խաղեր սա, և դեր ասում է, որ ես ադում եմ այդ բանը, և ինչ որ ինքը ադում եմ, ենք էլ պետք է ադենք, քրիստոնեությունը կրոն չի, քրիստոնեությունը ջանք է, բայց ինչ եղավ, Պերգամոնի շրջանին այդ վարդապետությունը ընդունվեց, Զմյուրնյայի շրջանին եկեղեցին ամենամեծ հալածանքները գրեց, ամենամեծ հալածանքները, և շատ սպանվեցին։ Պերգամոնի շրջանին, որը 300-ական թվականներին եղավ, որը ունարեն նշանակում է բուրգոս գամոս, բուրգ և հարսանիք է նշանակում։ Երրորդ տարում Կոստանդիանոս թագավորը իպր դարձի եկավ ինքը և քրիստոնեությունը ընդունեց, ազատեց, եկեղեցին ազատություն տվավ։ Ոչ թե ինքը հոգևոր նկատառումներով էր այդ բանը արեց, այլ ավելի ինքը քաղաքական նպատակներով արեց, որպեսզի իր թագավորությունը զորացնի ավելի, և եկեղեցին արդոնեց, ազատություն տվավ, և հալածանքները դատրեցին, հալածանքները դատրեցին, և Նիկոլաոսյան վարդապետությունը ընդունվեց այդ ժամանակ, գղերականությունը մեջտեղ ելավ, և սկսեցին հասարակ ժողովրդի վրա իշխել, և իրենց վրա անուններ արան, վարդապետներ, եպիսկոպոսներ, կարդինալներ, չգիտես ինչեր, չգիտես ինչեր։ Եվ եկեղեցին աշխարհի հետ մտավ հարսանիքի մեջ, բուրգոս գամոս։ Էլ երևակայի, և որ եկեղեցին ազատություն գտավ, որքան անպետ մարդիկ մտան եկեղեցիի մեջը, դարբեր գաղափարների համար, ոմանք հարստանալու համար, աթորի համար, բաշտոնի համար, ոմանք էլ քաղաքական նկատառումներով մտան եկեղեցի մեջ պաշտոններ գրավեցին, և ամբողջ եկեղեցին ինչ եղավ, թթխմորի արագը այն ժամանակ սկսավ, թթխմորի արագը սրանց հետ համընկնում է ամբողջությամբ, և մարդիկ թթխմորի արագը այն գինը, որ խմորի մեջ թթխմորը դրավ, և ամբողջ զանգվածը ապականվեց, բոլոր գեղց վարդապետությունները մտցրին եկեղեցի մեջ, և եկեղեցին ասոխոսքը ձրեցին։
Հաջորդը Թիվադերի շրջանն էր, որը Հեզաբելի եւ Բաղամի օրինակով դալիս է այնտեղ, չեմ ուզում երկար բարակ խոսել։ Դրանից հետո սկսավ մեծ խավարը, խավարի շրջանը, բաբականությունը մեջտեղ եկավ, եւ ինչ տեսակի սխալ բաներ արի, մի խոսքով չերկարացնենք։ 1520-ական թվականներին Սարդիգեի շրջանին էր, եկեղեցին, Սարդիգեի շրջանին, մենք հասկացանք, չէ, այս 7 եկեղեցիները խորհրդանշում են քրիստոնեական եկեղեցիների այդ 7 շրջանները, այս տվից այն տիվ, այն տիվից այն տիվ։ Սարդիգեի շրջանին 1500-ական թվականներին բարեշրջումը սկսավ, Մարտին Լութերը ելավ իր ընկերների հետ միասին, բավական եկեղեցի դեմ բողոք ներկայացրին, Վիտենբերգ եկեղեցիի բադին գծերին 95 կետերից բաղկացած բողոքագիրը, եւ մեծ աղմուկ բարձրացավ, բայց իրենք որոշ հաղթանակի հասան։ Մինչ այդ որ հասարակ ժողովուրդը իշխանություն չուներ ավետարան գարտալու, այս սկսվեց ավետարանը շրջանառության մեջ մտնել, գարտացվել, եւ մինչ այդ որ մարդիկ կարծում էին, թե գործերով, բարի գործերով պիտի փրկվեն, վերջը հաստատվեց, որ փրկությունը միայն բացարձակ Քրիստոսի գործն է եւ հավատքով կարելի է փրկվել։ Դա էլ հաստատվեց։ Բայց եկեղեցիի դերը մի քիչ բողոքեց։ Սարդիգեի բողոքի, Սարդիգեի շրջանին, եւ գրված է, որ քու գործերդ կդարյալ չգտա, արդու մնա եւ բահի մնացած գործերը, որոնք մեռնելու վրա են։ Ինչ էր այդ բագաս մնացածը, քու գործերը լրիվ չգտա, ասավ։ Ուրեմն բագաս արեց, Լուտերը բագաս արեց, ինքը բարեշրջումը արեց, ավետարան ամեն ինչ հաստատեց, հավատքով արդարանալը, բայց Քրիստոսի երկրորդ վերադարձի, երկրորդ գալստյան նախահազարամյա վարտավետությունը չհաստատեց։ Եվ իրենք եկեղեցին մնաց հետ հազարամյա, պոստմիլենիալիստ, հետ հազարամյա մնացին իրենք, որոնք չեն հավատում, որ Քրիստոս տեսանելի մի թագավորություն պիտի հաստատի երկրի վրա, նրանք կարծում են, որ եկեղեցին Աստծո թագավորությունն է։ Բայց Աստծո թագավորությունը, երկինքի թագավորությունը եւ եկեղեցին տարբեր բաներ են, մենք խոսել ենք այդ մասին։ Երկինքի թագավորությունը եկեղեցին չի կարող լինել։ Հիմա Իսուս չի թագավորում, թագավոր չի ինքը հիմա։ Հիմա ինքը քահանայապետ է, հորը աջ կողմը, սրբարանի պաշտոնյա։ Ինքը թագավորությունը առած պիտի գա երկրի վրա, տեսանելի թագավորությունը պիտի հիմնի, բայց նրանք չեն հավատում։ Նրանք սպասում են, որ մի անգամից մերելների առություն պիտի լինի, եւ պիտի ելնեն ջերմակատորի առջև, մեկը աջ, մեկը ձախ, այծերը մի կողմ, ոչխարները մի կողմ, որը ոչ թե Վերջին Դադաստանի մեկ պատկերն է, այլ Փարաց աթորի Դադաստանն է, որ Քրիստոս, երբ որ վերևից կա, հայտնվի երկերի վրա, Հովսապատի հովիտի մեջը, ազգերի Դադաստանը պիտի անի, որպեսզի վճարի, թե ով պիտի մտնի իր թագավորությունը հազարամյան վայրելու համար։ Ուրեմ դարբեր բաներ են սրանք։ Հաջորդ շրջանը Ֆիլադելֆիայի շրջանը եղավ, ամենալավ շրջանը, որը գոչում է եղբայրսիրություն, Ֆիլադելֆիա եղբայրսիրություն, որևէ բողոք չկա դերոջ կողմից, ասում է, քու առջևդ մի բացված դուր եմ դրել, մեկը չի կարող փակել։ Այդ շրջանին էր, որ միսիոնարությունը սկսվեց, եւ մարդիկ տեսան, որ միայն աշտամունք չի, այլ ավետարանը պետք է որ գնա ամեն ուրեք, պետք է որ քարոզվի բոլոր աշխարհով մեկ, փրկությունը պետք է որ դարածվի։ Եվ եղբայրսիրական գրուպները այդպես մեջտեղ եկան, եւ մինչեւ մեր ժամանակները գոյատևում է։ Ֆիլադելֆիայի շրջանին ամենալավ բանը եղավ 1850 թվականին, ասել են ուրիշ անգամ, Ջան Նելսին Դարբին ելավ եւ Քրիստոսի նախահազարամյա գալուստյան վարտաբեդությունը նորից հիմնեց
եւ դարածվեց շատ արագ Եվրոպայով մեկ, Կանադա եւ Միացյալ Նահանգները, որ մենք էլ հիմա այդ ձևով ենք հավատում։ Որ Քրիստոս պիտի գա երկրի վրա իր թագավորությունը պիտի հաստատի եւ այն պիտի լինի հազարամյա թագավորությունը։ Ֆիլադելֆիայի շրջանը չվերջացավ, Լավոդիկեի շրջանը եկավ, բայց Լավոդիկեի շրջանի հետ միասին նաև շարունակվեց Լավոդիկեի շրջանի հետ Ֆիլադելֆիայի շրջանն էլ։ Ուրեմն դեսնում ենք, որ Լավոդիկեի եկեղեցին կա, անվանական եկեղեցին, բայց նրա հետ միասին Ֆիլադելֆիայի եկեղեցին էլ կա, որի համար մեծ խոստումներ կան։ Ուրեմն ներկա շրջանը, որ մենք հիմա գտնվում ենք, սա Լավոդիկեի շրջանն է, ինչպես որ ասեցինք։ Ամենավատ բանը այն է, որ ինքը գույր է, ինքը իրեն չի տեսնում, ոչ էլ դերոշն է տեսնում, ոչ էլ իր վիճակն է տեսնում, ինքը հղպացել է, հարուստ է, մեծավ, ամեն բան ունի, բայց կարևոր բաները չունի ինքը, հիմա եկեղեցին կարևոր բաները չունի։ Ինքը մեծ շքեղ եկեղեցիներ ունի, դաջարներ ունի, մեծ հազարավոր անդամակցություն ունի, հսկայական գումարներ ունի, եւ Վարշովի երկիչներ ունի, եւ ամեն ինչի բիզնեսի մեթոդով է գադարվում, եւ Սուրբ Օգին գործ ունի այնտեղ։ Ամեն ինչը մարդկային մեթոդներով է արվում այնտեղ։ Սուրբ Օգին փոխարինել են իրենք։ Եվ եկեղեցի դերը բողոքավոր է, եկեղեցիից դուրս է, եւ ասում է, եթե մեկը իմ ձայնս լսե ու դուրը բանա, անոր քով պիտի մտնամ եւ անոր այդ ընթրիկ պիտի անեմ։ Ուրեմն ինչ ենք սովորում սա։ Մենք սրանով սովորում ենք, որ Աստծո արչեվը ընդհանրական համաշխարհային եկեղեցի գոյություն չունի։ Մենք ասում ենք, երբ որ Լավոդիկեի եկեղեցի, Ֆիլադելֆիայի եկեղեցի, մենք պետք է հստակ հասկանանք, որ մի եկեղեցի չի, մենակ արակելական եկեղեցին չի, կաթոլիկ եկեղեցին չի, պրեսպիտերյանը չի, կամ մկրտականը չի, բոլորը մեծ եկեղեցիները, բոլոր հարանվանությունները, բոլորը Աստծո մոտ պաշտոնական եկեղեցի չկա։ Աստծո եկեղեցին Քրիստոսի մարմինը գազնված է անհատ հավատացյալներից, որոնք վերստին ծնունդ ունեն։ Իմ ոչխարներս իմ ձայնս կլսեն ու իմ ետևս կուքան, ես այս ձանոնք կճանչնամ և անոնց հավիտենական կյանք պիտի դամ ու հավիտյան պիտի չգործվին։ Փառք Տիրոջը։ Ուրեմն այսքանը, ես հույս ունեի, որ բավական առաջ կգնամ, ուրիշ պատկեր էլ ունենք մենք այնտեղ, դերը կամենա հաջորդ տարիտով մենք կխոսենք դարձյալ այսօր այսքանը։ Thank you.